Հանրապետությունում աճել են թունավորման դեպքերը։ Եթե նախորդ տարի արձանագրվել էր քիմիական թունավորման 890 դեպք, ապա այս տարվա հունվարից մինչև օրս արդեն գրանցվել է 887 դեպք։ Ունենք աճ այլ եւ չճշտված նյութերի թունավորումների առումով 1-2 անգամ։ Գրեթե 3 անգամ աճել են խոտաբույսերի թունավորման դեպքերը։ Երբ մեծահասակ բնակչությունը հավաքում է տարատեսակ խոտեր, այսինքն խոտեր, որոնք կարող են պարունակել թունավոր նյութեր եւ օգտագործում է սննդի մեջ, մասնագետը հատկապես առանձնացնում է գժախոտով թունավորումները, բույսը ունի հրապուրիս ծաղիկներ, քաղցր համ, թունավորման ժամանակ գրգռվում է կենտրոնական նյարդային համակարգը եւ ճնշվում ծայրամասային նյարդերը։ Սերմերը փշի տեսքով են, այդ փշերը օգտագործում են սննդի մեջ եւ նաեւ հյուրասիրում են ընկերներին, թույնը բավականին, ուրեմն մեծ ազդեցություն ունի, հիմնականում ազդում է նյարդային համակարգի վրա, կարող է առաջանալ երեխայի մոտ գալյուցինացիաներ եւ ընդհուպ նյարդային համակարգի լուրջ բարդություններ։ Թունաքիմիկատներից եւ այլ օրգանական նյութերից թունավորումները հիմնականում տեղի են ունենում ազգշության պատճառով, ընդգծում է մասնագետը։ Այս տարվա հունվարից մինչեւ օրս արձանագրվել է սննդային թունավորման 15 դեպք, որից 6-ը բոտոլիզմով, 5-ը չճշտված պատճառագիտությամբ, սնկային թունավորման 4 դեպք, դեղորայքային թունավորման 192 դեպք։ Հիմնականում դեղորայքով թունավորումները արձանագրվում են երեխաների շրջանում, որոնց հասանելի է լինում տվյալ դեղորայքը եւ անգիտակցաբար երեխաները դեղորայքը օգտագործում են որպես քաղցրավենիք։ Առանձնացնելով բոտոլիզմով թունավորման դեպքերը, Ռոմել Աբովյանն ընդգծում է, պահածոացված սննդում առկա թույնը կարող է տարայի տարբեր հատվածներում լինել, ամբողջ ընտանիքը օգտագործի, բայց միայն մեկը թունավորվի, նայած թե որտեղ է եղել թույնը։ Բրիուր Մկրչյան, Լուրեր։